Ամերիկյան կոնգրեսում կան ուրվականներ կամ համենայն դեպս խոսակցություններն այդ մասին շատ համառ են ու ավելի քան 200-ամյա շինությունում փոխանցվում են սերնդե սերուն։ Մեր օրյա կոնգրեսի գիշերային պահակները նույնպես ականատեսն են լինում հանկարծակի հայտնվող ու անհետացող ստվերների լսում տարօրինակ ձայներ, դատարկ սրահներում տեսնում օրորվող պարաններ։ Anthony Wallace-ը, կոնգրեսի պատմագիտական ծառայության աշխատակիցը, ցույց է տալիս այն վայրը, որ 19-րդի դարավերջին ամերիկյան օրենսդիրում աշխատող Louisville Times օրաթերթի լրագրող Charles Kincaid-ը սպանել է կոնգրեսմեն Preston Talbyn-ին։ Լրագրողը հոտված էր տպել օրենսդիր պալատի տարածքում կոնգրեսմենի սիրային արկածների մասին, ինչը Talbyn-ին խիստ ծայրացրել էր։ February 28, 1890, փետրվարի 28-ին Preston Talbyn-ին աստիճաններին հանդիպեց լրագրողին, օրենսդիրը ձեռքը գրպանը տարավ, կարծես ատրճանակը հանելու։ Նույն պահին Charles Kincaid-ը ինքը կրակեց կոնգրեսմենի վրա, դատարանն արտարածրեց լրագրողին ինքնապաշտպանության հիմնավորմամբ։ Տարածքում աշխատող ոստիկանները քանիցս զեկուցել են, որ առայսօր աստիճաններին տեսնում են Preston Talbyn-ի ուրվականը, որը կարծես անհանգիստ փնտրում է Charles Kincaid-ին որոշ խնդիր լինելու համար։ 6-րդ նախագահ Ջոն Քվինսի Ադամսը միակ պետական ղեկավարն էր, որը պաշտոնաթողությունից հետո շարունակեց աշխատել որպես կոնգրեսմեն։ Նա վաղճանվեց հենց կոնգրեսի տարածքում 81 տարեկան հասակում, և սրահում, որ Ադամսը կնքեց մահկանացուն, աշխատակիցները շարունակում են լսել ծանր շնչառություն հիշեցնող ձայներ։ Քաղաքացիական պատերազմի տարիներին կոնգրեսի շենքը ծառայել է որպես հոսպիտալ, իր պատմությունն է շարունակում Վալիսը։ Late at night, sometimes Capitol Police and staffers will sometimes ժամանակ առ ժամանակ ուշ գիշերով Capitol-ի ոստիկանները տեսնում են, որ քիչ հեռու գտնվող պարաններ նորոգվում են։ 1860-ից 62 թվականներին այստեղ մեծ թվով վիրահատություններ են արվել, շատ զինվորներ մահացել են հենց այս սրահում։ Wallace-ն այլ տարօրինակ պատմություններ էլ ունի, մշտապես իրար հետ վիճող կոնգրեսմեններ Daniel Webster-ը և Henry Clay-ը մինչև օրս հանկարծակի շարժող բասկաթորների և նույնիսկ շինարարության ժամանակ սպանված կատվի շողքի մասին, որն ըստ խոսակցությունների հանկարծակի հայտնվում է պատին ու անհետանում ուշ գիշերային ժամերին։ Հայկ Արամնահապետյան, Հայդուր, Վաշինգտոն։